Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, օգտվելով առիթից, նախ ես նույնպես ներողություն եմ խնդրում մեր ժողովրդից, 8-րդ գումարման ազգային ժողովում այս մի քանի օրվա ստեղծված իրավիճակի համար։ Եվ նաև այդ ներողությունը ես խնդրում եմ իմ բոլոր գործընկերների կողմից։ Կարծում եմ, որ այստեղ պատճառները ի սկզբանե խորքային են, նախ պատերազմից հետո ստեղծված իրավիճակն է ու պարտվողական քայլերի շարունակականությունը, այս վերջին տարիների և նախընտրական ժամանակահատվածում ատելության, մուրջ ճոճելու, վախեցնելու քայլերը ու ղեկավարության ոչ վայել արտահայտությունները, ասենք դրանց էս եմ անելու և այլն, ազգային ժողովի յուրահատուկ ռազմական ռեժիմի վերածելու ու կողմնակալ մոտեցումները, ի վերջո նաև ոչ ընդունելի շատ մեղմ լինելու, ճակերտներով ասած գլուխ ջարդելու և առայով խոսելով բախում հրահրելը, նաև արտահայտված մանավանդ վերջին բախման ժամանակ տեսարանի վերածելու և անվտանգության աշխատողների այսպես շատ դանդաղ վարքագիծը, որը գտնում են, որ ամբողջական քրեայիրավական այսպես գնահատականի պետք է դրվի։ Հարգելի հայրենակիցներ, մեզանից ոչ մեկը առանձնահատուկ դիրքի, ոչ առանձնահատուկ դիրքի, ոչ կայանալու, ոչ նաև ավելորդ գովասանքի կարիք չունի։ Անձամբ ես ավելորդ գովասանքի կարիք չունեմ։ Անկախ ամեն ինչից մարդկային արժանապատվությունն է անձին ամենակարևոր սեփականությունը, և մեզանից յուրաքանչյուրը ճանապարհ անցած կայացած անձնավորություն է, իր մտածելակերպով, տեսակետներով և կարծիք արտահայտելու իր ոճով, ձևով, ինքնուրույն է։ Եվ նաև այս ամբողջ խոսքը վերաբերում է մեր խմբակցության և խմբակցության կարգապահության մասին միայն կարող ենք խոսել մենք և ավելորդ դասեր տալու կարիք չկա, որովհետև խմբակցության ներսում մեր համախմբվածության հարցը մենք ինքներս ենք լուծում և թույլ չենք տա, որպեսզի մեր արժանապատվությունը ոտնահարվի, ու ես պահանջում եմ, որպեսզի այս բոլոր գործընթացները, այս իրավիճակը քննարկման առարկա դառնա ազգային ժողովի խորհրդի արտահերտ նիստում։ Կառավարության ծրագրի վերաբերյալ իմ գործընկերները իրենց մասնագիտական գնահատականը տվեցին, որքան էլ որ մեզ քննադատեք, որ կառուցողական չենք, կարծում եմ այնուամենայնիվ և ազգային ժողովի մարմինների ձևավորման ընթացքում և այս քննարկումների ժամանակ էլ մենք ստիպում ենք բանավիճելու, ոլորտային համեմատություններ անելու, քննադատելու, ներկայացում ենք փաստաթղթերի թերությունները, առաջարկություններ անվում։ Կընդունվի թե չէ, ձեր գործն է, բայց միևնույն ժամանակ նաև հետևյալ տեսարանին և հետևյալ իրավիճակին եմ ես ականատես, որ քաղաքական մեծամասնության ելույթների մեջ որևիցե մի ինքնաքննադատության, քննադատության և իրավիճակի հստակ գնահատականի այսպես ելույթներ չեղան։ Այսինքն այնպես է ստացվում, որ ինչ կբերեն կառավարությունը, այստեղ մենք կքվիարկենք։ Իհարկե դա այդպես է, դուք եք քվիարկողը, բայց այնուամենայնիվ ես գտնում եմ, որ հենց մեկ անձի կամ մեկ քաղաքական ուժի մեծամասնական այսպես իշխանությունն է, որ անչափ վտանգավոր է մանավանդ խորհրդարանական ղեկավարման ժամանակ։ Այնուամենայնիվ ես պետք է փաստեմ հետևյալը, որ ծրագիրը ոչ ամբողջությամբ չի համապատասխանում պետության խնդիրների, մանավանդ ռիսկերի, վտանգների և ծրագրերի բովանդակության այդ անհամապատասխանությունը հիմնական և գլխավոր թերությունն է։ Այդ ծրագիրը տպավորություն է ուզում ստեղծել, թե նախորդ 3 տարիներին, նախորդ 1 տարում մեր երկրում ոչինչ չի եղել, չեն փոխվել մեր պետության սահմանները, տարածաշրջանում մեր պետության կշիռը, չի զոհվել մի ողջ սերում, չի եղել պարտություն, չեն առաջացել ահռելի անորոշություններ մեր երկրի համար։ Այս իրողությունը դուք պետք է քաջ գիտակցեք և հասկանաք, որ դրա պատասխանատվությունը իհարկե այսօրվա քաղաքական իշխանությունն է կրում։ Չկա ռազմաքաղաքական իրավիճակի հստակ գնահատական, անվտանգության միջավայրի փխրունությունը
եւ սպառնալիքները, ուժ գնացող վիճակը սպառնալիքների, տարածաշրջանային դերակատարների հատկապես Թուրքիայի հարավային Կովկաս մտնելը չի ստիպել պաշտպանական ռազմավարական վերանայում կատարել եւ արդեն կազմած վիճակում ունենալ զինված ուժերի զարգացման կամ բարեփոխումների պլան, այլ հույսներս դրել ենք, ես նկատի ունեմ նաև ծրագրի հավելումով, քնիչ հանձնաժողովի վրա, իսկ այդ խնդիրները ամբողջությամբ պետական կառույցները պետք է իրականացնեն, իսկ ասենք ծառայության ժամկետի նվազեցումը ես գտնում եմ, որ դա ոչ ժամանակին եւ նաեւ պոպուլիստական քայլ է։ Պետական կառույցները պետք է հատուկ գնահատական տան, իհարկե եւ Ադրբեջանին, եւ Թուրքիային, եւ նաեւ տարածաշրջանին։ Ծրագիրը չի համապատասխանում Հայաստանի եւ Արցախի առաջ կանգնած եւ ահագնացող անորոշություններին։ Մենք իհարկե մերժում ենք պարտվողի հոգեբանությունը։ Ադրբեջանի հետ ժամանակավրեպ եւ առանց հիմքերի խաղաղության խապկանքի մեջ մտնելը։ Իհարկե կողմ ենք տարանցիկ դերակատարության հետ, այն առաջին անգամ այստեղ չէ, որ հնչում է, բայց միայն ու միայն մեր ազգային ու պետական շահից բխած խելամիտ լուծումներով։ Այս պահին ճանապարհների ապա շրջափակումը Հայաստանի եւ Արցախի համար բերելու է խորը շրջափակման, ինչպես մենք տեսնում ենք ժամանակավրեպ, ուրեմն ռազմավարական կետերը ճանապարհները Ադրբեջանին հանձնելու, ինչպիսի իրավիճակ է բերում այսօր նույն կապանում։ Թուրք-ադրբեջանական մենք համարձակ եւ հետեւական քայլերով կողմ ենք թուրք-ադրբեջանական վարձկան ահաբեկչական ագրեսիայի եւ հայ ժողովրդին պատճառած կորուստների միջազգային ճանաչմանը։ Միգուցե դուք էլ դեմ չեք դրան, բայց այդ ամենը ակնհայտ վառ չի արտահայտվում ձեր գործողություններում, ոչ երկրի ներսում, նաև ոչ դրսում։ Արտաքին քաղաքականության ձախողում այնուամենայնիվ մենք տեսնում ենք բանակցային ռեսուրսների ժամանակին չուսումնասիրելու եւ Հայաստանի եւ Արցախի Հանրապետության նախագահներից արտաքին գործերի նախարարներից տեղեկություններ չստանալու եւ սեփական կետից սկսելու մեջ։ Այնուհանդերձ, հարգելի հայրենակիցներ, օգտվելով առիթից ես անդրադառնամ մեկ բանի, ուզում եմ մեկ խորհուրդ տալ, քանի որ դա վերաբերում է ոչ թե միայն այս իշխանության, այլ նաեւ մեր ժողովրդին։ Անվտանգության թեմաներով չի կարելի այդքան շատ լոզունգներով խոսել։ Հնչած ձևակերպումները, խոսքերը առաջին հայացքից կարող է հաճելի եւ գեղեցիկ թվալ, բայց ազգային եւ միջազգային երաշխիքների համար խիստ վտանգավոր է։ Բանակի վերաբերյալ շատ հարցադրումներ եղան։ Անկեղծորեն ասած, օգոստոսի 2-ից ես համբերատար նստած, շատ դեպքերում նաեւ մենակ լսել եմ բոլոր այն քննադատությունները, բոլոր այն հարցադրումները, որ դուք կատարել եք, եւ նաեւ վիրավորական խոսքերը շատ դեպքերում լսել եմ։ Եվ իմ մոտ այնպիսի տպավորություն է ստեղծվել, որ ոչ թե մենք ընդդիմություն ենք, այլ ես եմ պաշտպանության նախարարը եւ դուք ընդդիմությունն եք։ Ես կարծում եմ, որ այդ կաղապարված վիճակից պետք է դուրս գալ եւ այս անտեղի խոսակցություններով ամենամեծ հարվածը բանակի իմիջին դուք եք հասցնում, այսինքն դուք ձեզ կառավարության, կառավարական քաղաքական ղեկավարություն այս երկրի չեք զգում։ Մեր բանակը բոլոր ուրեմն ղեկավարների օրոք զարգացել է, բայց խոսում են մարդիկ, որոնք որ բանակից շատ-շատ հեռու են։ Ես չեմ մտնում ձեր որևիցե մեկի մասնագիտական կարողությունների մեջ եւ հավատացեք, որ երբ խոսքը գնում է բանակին, ես ավելի շատ կարող եմ եւ թերություններ ասել, եւ նաեւ ասել այն դրական կողմերը, որ եղել է։ Բոլոր նախարարների ժամանակ էլ բանակը զարգացել է եւ բոլորի ժամանակ էլ մենք ունեցել ենք թերություններ։ Եվ եթե հնարավորություն լինի քննարկում կազմակերպելու, իսկ ես պահանջում եմ ոչ թե այսպես ինչ որ գլխավոր շտաբի պետի տեղակալի, այլ նույն պաշտպանության նախարարությունում քննարկում կազմակերպելու եւ հաշվի առնելով գաղտնիություն այդ ամեն ինչը բարձրաձայնելու համար։ Եվ բոլորի ժամանակ էլ եղել են թերություններ։ Խոսում ենք դավաճանության մասին։ Ես առաջին հերթին պաշտպանում եմ այսօրվա պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանին, որովհետև այդ թերությունները եղել են եւ այսօր էլ կան։
Մենք անհաշ պայքար ենք մղել այդ ամենի դեմ, կոռուպցիոն ռիսկերի դեմ, նույն այսօրվա նախարարն է բացահայտում սննդի, եթե թույլ տաք, սննդի բաց թողումները եւ նաեւ բացահայտում են, որ բանակից ազատում են, եթե խոսում ենք, պետք է փաստեր լինեն։ Եվ եթե խոսում ենք, ասենք, դավաճանության մասին, այստեղ պետք է նաեւ ոչ միայն նախարարներ, փոխնախարարներ են եղել, մյուս փոխնախարարներն են եղել, որոնց ժամանակ այդ թերությունները եղել են եւ այսօր էլ կան։ Իսկ պետության մեջ այսօր չկան կոռուպցիոն ռիսկեր։ Իհարկե կան։ Եվ պետք չի դավաճան անվանել այն մարդկանց, որովհետեւ դուք ասում եք այն նախարարների օրոք։ Այո, իմ ժամանակ եղել են թերություններ եւ ես չեմ խորշում դրա մասին խոսել։ Եվ այդ թերությունները այսօր էլ կան։ Եվ դուք ուզում եք ինչ է, եւ դրա համար ես ծափահարեմ այդ վիրավորանքների առայով խոսելու։ Ի վերջո նաեւ մենք կարող ենք նույն Հայկ Սարգսյանի հետ զրուցել առանձին եւ հասկանալ։ Եվ այս ամեն ինչ այս տեսարանի վերածելը ոչ թե չգիտեմ ինչ որ հատուկ խփելու չգիտեմ մտադրություն է ունեցել, այլ վրդովմունքի մտադրություն է ունեցել։ Եվ ոչ թե ասենք, եթե զենք լիներ, զենք կիրառելու, ես ուզում եմ ասել հետևյալը, որ ես զենք ունեմ, միջալուց ասում եմ, որ նվիրված զենքեր ունեմ, կարող են գալ եւ ստուգել նրանց պահպանման իրավիճակը, բայց մի անձնավորություն, որ մարդկային եւ ամենայնիվ խնդրում եմ, մարդկային եւ չգիտեմ, նաեւ մտերիմ հարաբերությունները մեկ վարկյանում, այսպես փողոցային կանացի բամբասանքի է վերածում, ես նրա հետ խոսելու բան չունեմ, ես կներեք, ես իմ խոսքն եմ ասում, ես վիրավորական ոչ մի բան չասեցի։ Ծրագրի հետ կապված, հարգելի հայրենակիցներ, հաշվի առնելով, ես լսել եմ այս օրերի 23 օր, լսել եմ ձեր ասած բոլոր գնահատականները, ծրագրի հետ կապված, քանի որ մեր ընկերները այդ գնահատականը տվեցին եւ հաշվի առնելով դիտողությունները եւ ծրագրի մեջ բավականին թերի նաեւ ուղությունները, Հայաստան Դաշինքը կարծում է, որ միևնույն է, ծրագիրը դուք ընդունելու եք, մենք այդ ծրագրի քվեարկությանը չենք մասնակցի։ Շնորհակալություն։